Հայաստանի հանրային ընկալումներում զանգվածային լրատվության միջոցները ամենակոռումպացված կառույցն են։ Սրա մասին է վկայում հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնի վերջին ուսումնասիրությունը։ Ավելի քան 1500 անձանց շրջանում իրականացված հարցումը ցույց է տալիս, որ հայաստանցիների համար ամենակոռումպացված 3 կառույցներն են՝ ԶԼՄ-ները, դատարանները և կուսակցությունները։ Հարցվածների 69.5%-ը ԶԼՄ-ները համարում է մեծապես կամ որոշ չափով կոռումպացված։ 2019-ին այս ցուցանիշը 43% էր, իսկ մինչ 2010-ի հետազոտական արդյունքներում ԶԼՄ-ները որպես կոռումպացված կառույց չեն բնութագրվել։ Հայաստանում գործող լրատվականների Չէ, մեծ մասը ծախված, վաճառված նախկիններին, հեռուստատեսության որոշալիքներ էլի պատկանում են նախկիններին, մի որոշալիքներ ճիշտ են ասում, հիմնականում ՀՄԿ-ն է ավելի ճիշտ ներկայացնում իր ավիճակը, մնացածին չեմ հավատում։ Բոլորովին և հակակրանք էլ ունեն, ոչ միայն վստահություն չունեն։ Ինչո՞վ է պայմանը։ Դեզինֆորմացիաներով հիմնականում։ Չէի ասի, այն ես միշտ անտիպացիա ունեմ։ Սարսափելի, վատ։ Չեք վստահում։ Չէ։ Ինչո՞ւ։ Չէ, չեմ վստահում, չեմ էլ ուզում լսել դրանց։ Պետականն ենք լսում ու պետականը… Պետական լրատվամիջոցների հանդեպ ունեք վստահություն։ Ունենք վստահություն, իհարկե։ Լրիվ։ Այո, լրիվ։ Չեմ վստահում, դրա համար չեմ լսում։ Կայուն անվստահություն։ Լրատվականների հանդեպ բացառապես ոչ մի վստահություն չունեմ։ Սուտ լուրերը չափից դուրս շատ են, չափից դուրս։ Իսկ վերջին տարիներին ստացել են ավելի վատացել է, վերջին տարիներին շատ ավելի վատացել է։ Ավելի շատ կասեմ ոչ թե վստահություն, այլ մի փոքր ինֆորմացիա ունեմ, ով ինչ աղբյուրից, ինչ աղբյուրների հարում ու ըստ այդմ իմ համար ֆիլտրում եմ։ Բայց այսպես ասած լրիվ անկախ լրատվամիջոցներ չկան, որը ցանկալի կլիներ իհարկե շուկայում հայտնվեին։ Կան համեմատաբար վստահել լրատվականներ, բայց կան նաև այլ պետությունների շահերը սպասարկող լրատվականներ ակնհայտ ընդհանուր առմամբ բացասականը վերաբերում։ Այո, ունեմ վստահություն, որովհետև մարդու աչքը այն ինչ տեսնում է, այն արձանագրում է, և եթե քարը չընկնի, զնգոցը դուրս չի գա։ Ոլորտի փորձագետների կարծիքով լրատվական դաշտի հանդեպ աճող անվստահությունը պայմանավորված է հասարակության քաղաքական բևեռացմամբ։ Այն ճամբարը հասարակության, որը հարում է այս կամ այն քաղաքական ուժին, դժգոհ է այլ ճամբարի լրատվամիջոցներից, և երբ հարցում է անցկացնում, անմիջապես հիշում են իրեն չսիրված լրատվամիջոցները և համապատասխան կարծիքն են հայտնում։ Որ մենք ունենք բավական լուրջ քաղաքական բևեռացվածություն, բայց նվազեց նաև, որովհետև օբյեկտիվ որոշակի պատճառ կա, որովհետև մենք ունենք լրատվամիջոցների ահռելի քանակ, բավական լուրջ քանակ, որոնք պատկանում են ընդդիմադիր դաշտին, այսինքն նախկին իշխանությունների հետ են առնչվում, և այս դեպքում ֆինանսական նաև կախվածությունն են, և նախկինում մենք իրականում, եթե հաշվում ենք հենց հեռարձակվող լրատվամիջոցները, հա, հեռուստաընկերությունները հատկապես, մեծ հաշվով բոլոր նախկինում բոլոր հեռուստաընկերությունները որոշակի մեկ կենտրոնից, մեծ հաշվով հիմնականում մեկ կենտրոնից ղեկավարվում էին, կառավարվում էին, և հանրության համար տարբերությունները տեսանելի չէին։ Ընդ որում սա միայն հայաստանյան ֆենոմեն չէ։ Այս պահին նույն իրավիճակը, երբ մենք մեր գործընկերների հետ Վրաստանում աշխատում ենք, իրենք անընդհատ ասում են իրենց մեդիաները, հիմա սարսափելի ամբողջ լրատվական դաշտը բևեռացված է։ Համաձայն Կովկասյան բարոմետրի ցուցանիշների վստահությունը նվազել է բոլոր կառույցների նկատմամբ, ազգային ժողովի նկատմամբ վստահությունը նվազել է 2019-ի 30%-ից դառնալով 16% 2020-ին, վարչապետի նկատմամբ վստահությունը 71%-ից դարձել է 14%, նախագահի նկատմամբ վստահությունը 78-ից 31%, դատարանների նկատմամբ 22-ից 17%, ոստիկանության նկատմամբ 51-ից 22%, իսկ ԶԼՄ-ները դարձել են ամենաքիչ վստահելի ինստիտուտները 29-ից 3%։ Որպես կոռուպցիայի մեջ ներքաշվելու հրաժարվելու հիմնական պատճառ, քաղաքացիները առավել հաճախ նշել են նաև պատժվելու բարձր ռիսկը։ Քաղաքացիների միայն 19%-ն է նշել, որ կոռուպցիայից պետք է հրաժարվել, քանի որ դա հանցագործություն է։ Հարցվածների միայն 0.3%-ն է նշել, որ Հայաստանում կոռուպցիա չկա։ Thank you.